Այսօր աշխատավարձիորը, կարող ես փոխտաս։ Ինչո՞ւ։ Դոլարի մուննա։ Դեմի մուշեղ զակը բանկ։ Այսօր դու պետք է իրան ցույց տաս քո զայնային տվյալները։ Let's get loud. Let's get loud. Միտինգ ենք գնում։ Մի երկում ես թե մի հատ երկին պատվիրը։ Կրծքիդ համար, համար մեկ։ Սենց լավ չի։ Իմ հերը քո մոր հետ մոտիկա։ Կապի դեր, կապի։ Full Yerevan, Չորեքշաբթի օրը, Armenia TV-ի եթերում։